kırmış sembolü. Հիկ սաղին արեկտրի վերջում մի 1000 դրամ իրանցնա։ Պեջ է նիա պլիտկայա չգինը մի շոլ մի բան էլի։ Հատենց բրո վեկալնում ասում իսի հաշվեք, բայց հետի իչ դնեք դոբրակը։ Հետի ձերնը լավեր, ու արդեն չեն ասում էլ լավելի։ Արդեն գիտեն, որ ասվելապ դի տենց լնի։ Հետի միշտ տենց այը իմ արևտուրը։ Ու ասենք դրամար, հետները խորսում ասումա, ջոգել են, տանում են, պատահական արետ արել են ու սյո, խպնվել են, խամած մած մարա։ Հայ, ես կո կյանքին մերգեմ, տես ասիր մաման ճնշումի բան ունի, ինչ-որ պրոբլեմ, մորդ անում, մի կիլո 800 գրամա, բայց հետո ուշադիր էր եք, խանութներ կա, հետի են հետևներն ամեցրած, դեմը զրդու զիբիլա շարած, ուշադիր էր, հարցրեք, ավել չիշ բաժնի աշատողին հարցրեք, ասեք են մեզ, ստրա կա նույն չապսի աշտարակը, վայշ, հանգարս չշշկրվեք, կապուտ գույնի աշտարակը, նույն տարայի չապնա, հանգարս չշշկրվեք, Մայանայի այդ մեծ ամանովը, արա կամաց մացում մերը կունեմ։ Հայն սենց մի ավուրը բիճարը ինչ, ես ասմ եմ, սենց կոմունիսները խերը սկերել են։ Են կոմունիսների հատուկ երևի կրեմլի իմ։